Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը տեսավ դարձել է Հայաստան-Միացյալ Նահանգներ-Եվրամիություն-Բրյուսելում կայացած երկկողմ հանդիպմանը։ Փաուերը նշել է, որ Բրյուսելում վերահաստատել է Վաշինգտոնի աջակցությունը Երևանին՝ ժողովրդավարական բարեփոխումների խորացման, տնտեսության ընդլայնման եւ լուսավոր ապագայի ձգտման հարցում։ Նա նկատել է, որ 2022 թվականի համեմատ Հայաստանի տնտեսության գործակալության դրամադրած աջակցությունը կրկնապատկվել է։ Այն ընդգրկել է ղորձնական դ որպեսի նրանք դառնան ավելի մրցունակ։ Նաև ակտիվացել է աշխատանքը Հայաստանի կառավարության հետ ուղղված ներդրումային միջավայրի բարելավմանը, արտահանման եւ ներմուծման ուժեղացմանը նշել է Power-ը։ Միջազգային զարգացման գործակալության ռեկավարի խոսքով միացյալ նահանգների եւ Հայաստանի միջև առեվտրիաժը միայն անցած տարի կազմել է 17%։ Հնարավորություն ունեցավ Վարչապետ Փաշինյանին տեղեկացնելու, որ գործակալությունը նախատեսում է հավելել 33 միլիոն դոլար ներդնել ամբราբանդելու տնտեսական առըչ ընդհաց է եզրափակել է Power-ը։ Freedom House-ի միջազգային կազմակերպությունը հ հրաարակել է Nations in Transit 2024 զեկույցը, -e, որտեղ Հայաստանը հնարավոր 100-ից ստացել է 35 միավոր եւ դասվել անցումային կամ հիբրիդային ռեժիմ ունեցող երկրների շարքին։ Այս զեկույցի Հայաստանի ճողովրթաբարացման ջանկերի վրա բացահասաբար է ազդել Լեռնային Ղարաբաղի վրա Ադրբեջանի հարձակումը, որի հետևանքով 100.000-ից ավելի էթնիկայեր լքել են իրենց տունը քրկելու սեփական կյանքը։ Նրանք հիմնականում բնակություն են հաստատել Հայաստանում, որի կառավարությունը փորձում է բավարարել ստեղծ պաշտպանում է սեփական տարածքները ասված է փաստաթղթում Ուկրաինայի դեմ ուղված ապատերազմը եւ Լեռնային Ղարաբաղում ադրբեջանական ռեժիմի իրականացրած էթնիկ զտումները բացահայտեցին ավտոկրատական էքսպանսիայի ಮಹացու հետևանքները, նշվում է Զեկույցում։ Ըստ կազմակերպության ադրբեջանի զինված ուժերը շարունակել են սպառնալ Հայաստանի գույությանը վերջին տարիներին բազմաթիվ բախումներից հետո գravelով երկրի вороշ շրջաններ։ Զեկույցում նաև նշվում է, որ Մոսկվան փաստացի հրաժարվել է տարածաշրջանում անվտանգության երաշխավորի դերից, ինչը Հայաստանին մղել է շարժվել ժողովրդավարական աշխարհում ն Միացյալ Նահանգները կամ Եվրամիությունը պետք է զսպող միջոցներ կիրառեն, քանի որ Կովկասում ավտորիտար ագրեսիայի ռիսկեր կան։ Ռուսաստանը եւ Ադրբեջանը ցինիկաբար պահանջում են հարգել իրենց ինքնիշխանությունը, միևնույն ժամանակ մերժելով իրենց հարևանների ինքնավարությունը, յուրահատուկ պատմությունը եւ գոյության իրավունքը նշվում է զեկույցում։ Ռուսաստանի փոխարտ գործնախարարն ընդունել է Մոսկվայում Թուրքիայի դեսպանտ Անժու Վիլգիչին։ Աստրադա ԱԳՆ հաղորդագրության հանդիպումը կայացել է թուրքական գողմի խնդրանքով։ Քննարկվել են միջազգային հարցեր, որոնք առաջին հերթին վերաբերում են հարավային Կովկասում իրավիճակին։ Կողմերը փոխադարձ հետաքրքրություն են արտահայտել շարունակյալու 3+3 ձևաչափով աշխատանքը ասված է հաղորդագրության մեջ։ Գալուզինը եւ Վիլգիչն ընդգծել են, որ տարածաշրջանային այդ հարթակը հարավային Կովկասում կայունության եւ անվտան օնյաները քննադատել են տարածաշրջանն ապակայունացնելու արևմուտքի փորձերը։ Թուրքիան կանգնած է ադրբեջանի կողքին հրաֆային կովկասում գայունությունը պաշտպանելու հարցում հայտարարել է Թուրքիայի պաշտանության նախարարը։ Մենք մեր ներդրումն ենք կատարում տարածաշրջանային են եւ միջազգային անվտանգության ու խաղաղության գործում հավելելա յաշարգյուլերը։ Նրա խոսքով Թուրքիան լուրջ ջանքեր է գործադրել լուծելու Լեռնային Ղարաբաղի հարցը։ Այժմ էլ աշխատում է Լիբիայում եւ Ուկրաինայում առկա խնդիրների կարգավորման ուղ Թեհրանը մտադիր է ԵԱՏՄ-ի դիտորդ պետության կարգավիճակ ստանալ հայտարարել է Մոսկվայում Իրանի դեսպանը։ Խազեմ Ջալալիի խոսքով գործակցության խորացման այդ առաջին քայլից հետո կազմակերպության հետ մերձեցման աշխատանքները կշարունակվեն։ Ջալալին անդրադարձել է Հյուսիս Հարավ միջազգային տրանսպորտային միջանցքին, նշել որ այն ոչ միայն Շահավետ է Ռուսաստանի եւ Իրանի համար, այլև նպաստում է տարածաշրջանում անվտանգությանն ու կայունությանը։ Դեսպանը տեղեկացրել է, որ Թեհրանը ցանկանում է ամենաբարձր մակարդակով մասնակցել նա Diana Gasparian Rures.